Sergei Bagrațean. Ավալա մեն, ուրեմն տեսեք, շատ վտանգավոր մի իրավիճակ կարող է ստեղծվել, երբ ամենավտանգավորն այն է, երբ որ մենք օրենք ենք ընդունում, որը չի կիրառվում, հնարավոր չի լինում կիրառել, մասնավորապես, հիմա մենք օրենք ընդունեցինք չծխելու մասին, շատ լավ օրենք էր, եւ ընդունեցինք, որ բացօթյայում էլ չպետք է ծխեն, ես կոչ կանեմ, որ մենք քայլենք փողոցներով, տեսնենք, գտնենք մի բացօթյա տեղ, որտեղ չեն ծխում. Այսինքն, եթե մենք օրենք պիտի ընդունենք, որը չպիտի աշխատի, այսինքն դուք ասում եք, մեզ չի հետաքրքրում, մենք օրենք ընդունենք, դա տեսարանով պատասխան տա. Մենք շատ ավելի պատասխանատու ենք, որ դա իրավակիրառ պրակտիկայում ինքը աշխատի. Եթե չպետք է աշխատի, պետք չի ընդունել, որովհետև մենք սովորեցնում ենք քաղաքացուն չհարգել օրենքը. Այսինքն, եթե չենք մենք մեխանիզմը տալիս, երբ որ մարդը չի կարող այդ օրենքը, մարդը չի կիրառելու քո ընդունած օրենքը, դու այլևս վստահ չպետք է լինես, որ մյուս օրենքները կհարգեն։ Դրա համար ես ասում եմ, անպայման հանեք այդ գրելու, որ ես դուգանվել եմ եւ այլևս նման բան չեմ անի, բան չի, դա լուրջ չի, Ժորժ ջան, ոչ ոք չի համաձայնվի, դու դες բան գրեք, նախ, որ գրեք էլ ոչ ոք չի թողի տեղ մի րոպե մնա։ Հետևաբար ինչի գնալ Միքայելի, որը չի իրականացվելու, վստահեցնում եմ, մի տարի հետո կգա, այդ վիդեոյով ցույց կտակ, որ մի կալունկայի վրա դա դրել եք եւ մի ամիս մնացել է, չի լինի նման բան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, ցուցանակը կմնա, թե չի մնա, դա իրանց ցանկության խնդիրը չի։ Ես կոնկրետ այս օրենքի հաց խախոտի մասին օրենքով որոշչապով համաձայն եմ ձեր հետ, բայց այս օրենքի հետ կապված ես համաձայն չեմ, որ չի կիրառվելու, հիմա էլ է կիրառվում այդ օրենքը, ուղղակի տուգանքներն են ուրիշ։ Եթե չեմ սխալվում, վերջին 3 ամիսների ընթացքում տեղի ա ունեցել 101 ստուգում, որոնց ընթացքում հայտնաբերվել է 16 թերլցում, այսինքն մտավախությունը, որ օրենքը չի գործի, դա հիմնավոր չի ըստ իս։ Իսկ ելի եմ ասում, իրենց կողմից վահանակը կմնա, չի մնա, դա ցանկության խնդիր չի, դա օրենքի պահանջադանալու, երբ որ այս օրենքը ընկնի ուժի մեջ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Ղարամանյան, ես ասում եմ թերլցումների մասին օրենքը ճիշտ է, շատ ուրախալի չեղալ, շատ ճիշտ է, որ դուգանում ենք, բայց ես ասում եմ, որ այդ վահանակը չի աշխատի, ասում եմ, այդ վահանակի մասը հանեք, որ ընդհանուր օրենքի վրա էլ բացասական ազդեցություն չունենա, որովհետև այդ վահանակը չի աշխատելու, այդ մշակույթը դեռևս դրված չի, ինչքան էլ որ դուք համարեք, որ դա շատ լուրջ նորույթ է կիրառում, չի աշխատելու, խոսքը դրա մասին է, ոչ թե թերլցում, թերլցում պիտի դուգանվի, ես եթե ուզում եք ավելի խիստ պետք է դուգանվի, բայց վահանակի աշխատելու հավանականությունը 0 է, եթե ուզում եք փորձեք, կտեսնեք, որ այդպես է, շնորհակալություն։ Դե մենք ամեն դեպքում կփորձենք, պարոն Բագրատյան, ամեն դեպքում, եթե օրենքը ուժի մեջ է մտնում, եւ տեսչական մարմինը ասում է, որ պետք է վահանակը լինի, եւ մի օր հետո գալիս է եւ չկա, Տիկին Վարդենյանը ասեց, կրկնակի դուգանվելու են, ի՞նչ խնդիր կա։ Իսկ վահանակի հանելու դեպքում, վահանակը հանելու դեպքում կարող է փոքր բենզալացականները, այսպես ասած, հա, խուսափեն այս դուգանքի, բայց բազմաթիվ բենզալացականների համար այդ 200,000-ը խնդիր չի լինելու։ Իրանք կարան շատ հանգիստ թե լցում անեն եւ երկար ժամանակ դուգանվեն 200,000 առանց խնդիր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարակից զեկուցման